Кристаллайн, Амов Джур, Патмаканах Пюриц. Չինյանը մի փոքր բացեց փակագծերը, ասաց, որ Արցախի կարգավիճակի հետ այդ անհամաձայնությունը եւ նաեւ Հայաստանի տարածքային ամբողջականության ճանաչման հետ կապված։ Դուք ընդհանուր ինչ տպավորություն ստացաք այդ բանակցություններից եւ ինչ կարելի է սպասել այս հարթակում։ Դե ասեմ, ամերիկյան դիվանագիտությունը նման բաներ կիրառել է, երբ որ հակամարտող կողմերին նստացնում է սեղան, սեղանի շուրջ եւ փորձում է մի քանի օրվա ընթացքում մերել իրենց դիրքերը մոտիկ։ Ասենք ինչպես դա արվեց Քեմփ Դեվիդում, երբ Իսրայելի եւ Եգիպտի հաշտությունը կայացավ, փորձ արվեց իդեպ Քիվեստում, երբ որ Ռոբերտ Քոչարյան եւ Ալիևին էին բերել այդտեղ, Ամերիկա բերել էին Ֆլորիդա, Քիվեստ։ Սա նմանատիպ փորձ էր։ Բայց այդ փորձը երևում էր, որ մի քիչ ավելի փոքր մասշտաբի գործ էր ու ակնհայտ էր, որ անպատրաստ էր, որովհետև իրականում ղեկավարների մակարդակով չէր արվել, արվել էր արգործ նախարարների մակարդակով, այսինքն երևում էր, որ այդ հաջողության երաշխիք չկար եւ իրականում պարզվեց իսկապես դա չկայացավ։ Դա իհարկե նաև պետք է բացատրել նրանով, որ այսօր Ղարաբաղյան կարգավորման երկու նախաձեռնություն կա, դա ռուսականն է եւ արևմտյանը, եւ այդ նախաձեռնությունները իրար հետ մրցակցում են, հետեւաբար մեկը մյուսին խանգարում են, այնպես որ ակնկալել արագ լուծում դժվար է, չնայած իրավիճակը այնպիսին է, որ եթե չլինի լուծում, կարող է լինել շատ աղետալի զարգացումներ։ Պան Զրաբյան, դրանից հետո հայտարարություն եղավ, որ Բրյուսելում պետք է Փաշինյան Ալիև հանդիպում տեղ ունենա, երեկ էլ Նիկոլ Փաշինյանը Մոսկվա է մեկնել։ Այս հարթակներում ձեր ասած այդ մրցակցությունը կա, ի վերջո ով է հայկական շահը, որ հարթակում է հայկական շահը պաշտպանվելու։ Նախ այդ հայկական շահը պետք է պատկերացնել։ Այսօրվա իշխանությունները այդ հայկական շահը չեն պատկերացնում։ Նրանք, ասենք, կարող էին եւ երկու այդ մրցակցող նախաձեռնություններից ինչ-որ բան ստանային, այն ինչ որ անում Ադրբեջանը, բայց ստանալու համար դու պետք է պատկերացնես, թե ինչ ես ուզում ստանաս։ Երբ որ հստակ պլան չկա, թե ինչ ենք ուզում ստանալ, օրինակի համար իրականում բավականին լուրջ իրատեսական հիմքեր կային կարգավորման հիմքում դնել Լեռնային Ղարաբաղի վերջնական կարգավիճակի արկախման քաղաքականությունը, բայց մեր իշխանությունները դա չհետապնդեցին, նման տեսլական չունեցան եւ տպարություն ստեղծում, որ տեսլականը այն է, որ զոհաբերեն Ղարաբաղը եւ փորձենք այլ բաներ պահպանել։ Որ Հայաստան իշխանությունը արդեն այս Արցախի հետ կապված այդ ճանապարով է գնում, այսինքն հրաժարվել Արցախից պահպանելով Հայաստանը կոնցեպտը։ Ես մանրամասնորեն չեմ տիրապետում այդ գործընթացին, որովհետև դա գաղտնի գործընթաց է, բայց Հայաստանի դիրքորոշումներից կարելի է հանգել նման եզրակացության, որովհետև այլևս ոչ ոք չի խոսում ոչ Ղարաբաղի ինքնորոշման, ոչ նա կարգավիճակի մասին, ես նկատում եմ հայերին, հայկական ղեկավարը այսօր չի խոսում դրա մասին, նա խոսում է լավագույն դեպքում անվտանգության եւ իրավունքների